Նիկոլ Վովաևիչ, չգիտեմ, «Իգրա պրեստոլով» հեռուստասերիալը տեսել եք թե չէ, բայց մեջը ձեր մասով հետաքրքիր միտք կար։ Ասում է՝ «То, что мертво, умереть не может»։ Հիմա այս լրիվ ձեր իրականությունն է։ Հարգելի հայրենակիցներ, մի քիչ առաջ տեղեկացա, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության փոքրիկ խմբակը ներկայացրել է օրենքի նախագիծ, որով ցանկանում են կատարել փոփոխություն ընտրական օրենսգրքում, որպեսզի դաշինքները հնարավորություն եւ իրավունք չունենան օգտագործել անուն ազգանուն։ Բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ այս փոփոխությունը ուղղված է միայն ու միայն Սամվել Կարապետյանի դեմ։ Մի բան ասեմ, բայց փոքրիկ խմբակի ներկայացուցիչներին, ինչքան էլ ուզենաք տարբեր ճանապարհներով խանգարել, հայ ժողովուրդը ապացուցել է եւ եւս մեկ անգամ արդեն թղթի վրա ապացուցելու է հունիսի 7-ին, որ փոփոխություն լինելու է, որ Հայաստանի Հանրապետությունը ունենալու է ուժեղ վարչապետ, որ Հայաստանի Հանրապետությունը ունենալու է ուժեղ տնտեսություն։ Ինչքան էլ դուք փորձեք խանգարել, միևնույն է, այլևս, ինչպես ֆիլմի մեջ է ասում, դուք չկաք, դուք վերացած եք։ Նիկոլ Վովաևիչ,